Արսեն Հարությունյանի պայքար աշխատանքը դասախոս Սահակյանը տեսնում է 4 տարվա ընդմիջումից հետո։ Երիտասարդ նկարչի դիպլոմային աշխատանքը կատարելա գործված ներկայացված է Արսենի առաջին անհատական ցուցադրությանը։ Աբราհամ Սահակյանը նախկին ուսանողի նկարներին է նայում ու համեմատում, թե այժմ քնություն լիներ, գնահատականը գերազանց կլիներ։ Ինքը և տիրապետում է գեղանկարչական տեխնիկաների և գրաֆիկական։ Դրա համար ես տեսնում եմ այդտեղ սինթեզ, նույնիսկ իր գունանկարներում կա գրաֆիկական լուծում և ասենք գրաֆիկական աշխատանքներում կա ինչ-որ գույնի զգացողություն։ Արսենը Գեղարվեստի պետական ակադեմիայում մտել Թերլեմոզյանից ստացած հարուստ գիտելիքով։ Տեսածն ու սովորածը մոտ 10 տարվա ընթացքում օգտագործել է գրաֆիկական աշխատանքներում, գծանկարներում ու բնապատկերներում։ Արսենի սառը գույներում մարդկային ամենավառ հույզերն են։ Նրա կերպարները հաճախ կրկեսային են, միայն թե նրա ծաղրածունները առանց վարճալի դիմակների են։ Ես երևի ես ձեզ բնորոշեմ ինքը մի քիչ գունազուրկ նկարչություն, նա մի քիչ ավելի գրաֆիկային մոտ, ուղղակի կտավների վրա պատկերված։ Աշխարհի գրեթե բոլոր մշակութային քաղաքներում ցուցադրված Արմեն Վահրամյանը Արսենի մուտքը ոգևորությամբ է ընդունում։ Երիտասարդ նկարչի համար մեծ ճանապարհ է կանխատեսում։ Կարևորը, որ ամեն ինչ արված է շատ վարպետորեն ու շատ զգացմունքային։ Միայն նա չի, որ վարպետություն ունի, ինքը ունի նաև զգացմունք, հրաշալի գունային երանգ ու նաև կսվածներ, որ շատ հետաքրքիր են։ 33-ամյա նկարչի աշխատանքները մեկ շաբաթ կլինեն Հայարտ մշակութային կենտրոնի ցուցասրահում։ Նազելի Գրիգորյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։